Հարգելի քաղաքացիներ, ցանկանում եմ ձեզ հետ կիսվել եւս մեկ հաջողված պատմությամբ, որը վկայում է պետական աջակցության ծրագրերի արդյունավետության մասին եւ ցույց է տալիս, թե ինչպես է պետությունը շարունակաբար աջակցում մեր տնտեսվարողներին։ Ինչպես արդեն նշել էի, պետական աջակցության ծրագրի շրջանակում Հայաստանում արդեն իսկ հիմնվել է ավելի քան 85 հեկտար գերժամանակակից ջերմատնային տնտեսություն։ Այս ծրագրերը կարևոր դեր ունեն գյուղատնտեսության զարգացման, արտադրողականության բարձրացման եւ նոր աշխատատեղերի ստեղծման գործում։ Հարստացեք եւ հարստացրեք մեր պետությունը։ Մենք ձեր կողքին ենք։ Վիլաժ ընկերությունը հիմնվել է 2023 թվականին էկոնոմիկայի նախարարության պետական սուբսիդավորման ծրագրի շրջանակներում բանկի ֆինանսավորմամբ իրականացվել է մեր ընկերության նախագիծը։ 2024 թվականին արդեն շինարարական փուլն է եղել, 2025-ից արդեն մենք անցել ենք շահագործման, աճեցնում ենք բուլղարական պղպեղ, ընդհանուր մակերեսը առաջի փուլի կազմում է 5 հեկտար, ներկա պահին, որը որ շահագործվում է։ Վերջի տեխնոլոգիաներով, վերջի սերնդի ջերմատուն է համարվում։ Որոշեցինք դիմել ծրագրին, քանի որ հիմնական տոկոսային կետով սուբսիդիան փակում էր վարկի տոկոսը, դրա համար ոնց որ ավելի շահագրգռվեցինք եւ դիմեցինք 10 տոկոսային կետին։